Եթե դու նոր ես ցանցային բիզնեսում, խնդրում եմ, մի պահանջիր քեզանից անհնարին արդյունքներ կարճ ժամանակում։ Դու չես կարող հենց սկզբից վարել պրոֆեսիոնալ պրեզենտացիաներ, ունենալ հզոր եթերներ, մեծ թիմ ու մեծ եկամուտ։ Սկսիր քո սեփական հենարանից, գիտակցիր քո նպատակը, ինչպես կարող է այս բիզնեսի շնորհիվ փոխվել քո կյանքը։ Ուսումնասիրիր պրոդուկտը, որպեսզի հասկանաս դիմացինի խնդիրը և օգուտ տալու նպատակով լուծես դա։ Մի համեմատիր քեզ որևիցե մեկի հետ։ Մի խաղա հաջողակ դեր, ցույց տուր այն ընթացքը, թե ոնց է քո ներքին վստահությամբ և գիտելիքի շնորհիվ հաջողակ դառնում այս բիզնեսում։ Եվ հիշիր, ցանցային բիզնեսում միշտ չի, որ հաջողությունը միայն եկամտի և մեծ թիմի տեսքով է, այն ներքին արժանապատվության և օգտակար լինելու զգացողությունն է, որ դու ձեռք ես բերում այս բիզնեսում։